հարյուրավոր կանադահայերի հետ Մոնրեալի փողոց դուրս եկած Արմեն Թորոսյանը մտքերով հարազատների հետ է։ Ինտերնետ չկա, ադրբեջանցիները կտրել են կապը, մենք չենք կարողանում խոսել նրանց հետ։ Կանադայի հայ համայնքը չի հանդարտվում, պահանջում է արդարություն, դատապարտելով Բաքվի քաղաքականությունը։ Ամենածանր զգացողությունն անօգնական վիճակն է, որովհետև այսքանը կարող ենք անել։ Ուզում ենք իմանալ, որտեղ է իրական մարդկությունը։ Ցուցարարները հիշեցնում են, որ նախքան էթնիկ զտումը Ադրբեջանը 10 ամիս սովի է մատնել խաղաղ բնակչությանը։ Սարսափելին այն է, որ ամիսներ շարունակ սնունդ չի մատակարարվել, մարդասիրական օգնություն չի իրականացվել, նույնիսկ միջազգային առաքելությունները մուտքի իրավունք չեն ունեցել։ Կանադայում մտահոգված են, որ վիճակը կարող է ավելի վատանալ։ Մենք տեսնում ենք, որ մյուս երկրներն են սկսել ուժ կիրառել սահմաններին, ինքնակամ առաջխաղացում են ունենում։ Սա պետք է մտահոգի մեզ, որովհետև դա կարող է վերաճել մեծ հակամարտության ինչպես տարածաշրջանի, այնպես էլ դրանից դուրս գտնվող երկրների միջև։ Կանադահայերը նաև դրամահավաք են կազմակերպել բռնի տեղահանվածներին օգնելու համար։ Ձեռք է մեկնել նաև Կանադայի իշխանությունը, հայտարարելով 2.5 միլիոն դոլար աջակցության մասին։ Մենք կենտրոնացել ենք տուժած ընտանիքների օգնության վրա, մշտադիտարկում ենք ու Ադրբեջանի իշխանություններին կոչ անում շտկել իրավիճակը։ Ակցիայի մասնակիցները հուսով են, որ Կանադան ի վերջո պատժամիջոցներ կկիրառի ահաբեկչություն իրականացրած իշխանության նկատմամբ։ Վրաստանի հայ համայնքը երթ և բողոքի ակցիա է անցկացրել Եվրամիության ներկայացուցչության և ՄԱԿ-ի գրասենյակի մոտ։ Ցուցարարները դատապարտել են Ադրբեջանի ցեղասպան քաղաքականությունն Արցախի նկատմամբ և հայտարարել, որ պետք են ոչ միայն կոչեր, այլև պատժամիջոցներ կիրառել։ Վրաստանի իրավապահներն արգելել են ակցիայի ժամանակ պարզել Արցախի դրոշը։ Համաեվրոպական հանրահավաքի եղել Բրյուսելում մասնակիցները դատապարտել են Ադրբեջանի էթնիկ զտումների քաղաքականությունը։ Ըստ կազմակերպիչների, այսպես կոչված ինտեգրվելու քաղաքականությանն աջակցել է նպաստել է Ադրբեջանի ցեղասպան քաղաքականությանը։ Փարիզում հարյուրավոր հայեր պահանջել են դատապարտել Բաքվին։ Ֆրանսահայերը դրամահավաք են սկսել բռնի տեղահանվածներին օգնելու համար։ Ակցիայի մասնակիցները հայտարարել են, որ հայերի նկատմամբ Ալիևյան ռեժիմի գործողությունը մարդու իրավունքների կոպտագույն խախտում է։ Հաջակցություն Արցախահայության ակցիաներ են անցկացվել նաև Բուլղարիայի քաղաքներում։ Մասնակիցները միջազգային հանրությունից պահանջել են պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի իշխանության նկատմամբ։ Բերլինի կենտրոնը ողողած հարյուրավոր հայեր էլ պահանջել են Արցախի ազատագրումն Ադրբեջանի ճանկերից։ Գերմանիայի հայ համայնքը միջազգային հանրությանն ու Գերմանիայի իշխանություններին կոչ է արել դադարեցնել հայոց ցեղասպանությունն ու պատժել Ալիևի ռեժիմին։ Հայկական սփյուռքի նախաձեռնությամբ բողոքի ակցիաներ են անցկացվել նաև Ավստրիայում, Շվեդիայում, Դանիայում, Հունաստանում, Կիպրոսում, Սլովակիայում և Չեխիայում։ Մարիկոստանյան, Էպիկենտրոն։